Սիրելի ժողովուրդ, վերջերս երբ Փարիզում նախագահ Մակրոնի հետ քննարկում էինք, թե իր սպասվող պետական այցի ընթացքում Հայաստանի Հանրապետության որ երկրորդ քաղաք այցելենք, որովհետև այդպիսին է պետական այցերի արարողակարգը, այն պետք է տեղի ունենա ոչ միայն մայրաքաղաքում, այլև տվյալ երկրի երկրորդ քաղաքում, մենք քննարկեցինք և եկանք եզրակացության, որ այդ քաղաքը պետք է լինի Գյումրին, և մենք ամսի 5-ի երեկոյան նախագահ Մակրոնի հետ լինելու ենք Գյումրիում, որտեղ Վարդանանց հրապարակում տեղի ունենալու մեծ համերգ հայ և ֆրանսիացի աստղերի մասնակցությամբ, և ես հույս ունեմ և համոզված եմ, որ մեր սիրելի գյումրեցիները շատ ջերմ, բարեկամական և ճոխ ընդունելություն կցուցաբերեն նախագահ Մակրոնին, ով այն գործիչներից է, ով իր նախագահության ողջ ընթացքում մշտապես անսասան կերպով կանգնած է եղել Հայաստանի Հանրապետության շահերի պաշտպանության դիրքերում։ Սիրելի գյումրեցիներ, համոզված եմ, որ մենք միասին ի ցույց կդնենք մեր հյուրասիրությունը մայիսի 5-ի երեկոյան Վարդանանց հրապարակում և ընդհանրապես Գյումրիում ողջունելով Ֆրանսիայի Հանրապետության նախագահ Էմանուել Մակրոնին և նրա տիկնոջը։ Մինչ հանդիպում։